Factor TV-ի տաղավարում զրուցելու են քաղաքական վերլուծաբան Հակոբ Բադալյանի հետ, բարև ձեզ, պարոն Բադալյան, թեև այսօր Արծուն Հովանեսյանը հայտարարեց, որ կեսգիշերից հարաբերական այսպես հանգստություն է, բայց ինչ է կարծում, պարոն Բադալյան, ինչ կարող է լինել առաջիկայում, գիտենք սա 2016 թվականից հետո ամենա այսպես լայնածավալ ռազմական գործողություններ, արդյոք այս հարաբերական հանգիստը կարող է կայուն հանգստի վերածվել հաշվի առնելով թե Ադրբեջանի ներքին դրությունը, թե այլ գործոններ։ Մենք ընդհանրապես կայուն հանգստի մասին կարծում եմ դեռ տարիներ չենք կարող խոսել։ Իհարկե, էլի հարաբերական իմաստով կարող ենք որոշակի ժամանակաշրջաններ ակնկալել։ Իմ գնահատմամբ ընթացիկ լարվածությունը դեռ կպահպանվի, դա կլինի կբերի ռազմական գործողությունների վերսկսման կամ ինչ-որ մասշտաբի հրետանակոծություն և այլն, իհարկե այստեղ արդեն տակտիկական խնդիր է, բայց որոշակի լարվածություն դեռ կպահպանվի, Ադրբեջանը բավական ծանր կորուստներ է կրել, նկատի չունեմ միայն մարդկային կորուստը և աստիճանակարգային կորուստը, գեներալ, գնդապետ, մի ամբողջ կորպուսի հրամկազմ, այլ առաջին հերթին ռազմավարական դիրքային կորուստը, և սա զուտ դիրք չէ, սա իսկապես խորքային առավելություն տվող ձեռքբերում է, որ ադրբեջանական սադրանքին պատասխան պաջիչ գործողությամբ ձեռք է բերել հայկական զինուժը, և Ադրբեջանը իհարկե բավական դժվար կհամակերպվի այս կորստի հետ, մյուս կողմից իհարկե այստեղ կա խնդիր, իսկ ինչ պետք է անի Ադրբեջանը, անշուշտ փորձի որոշակի առումներով ինչ-որ բան ստանալ, բայց եթե դա անի ռազմական ճանապարհով, կարծում եմ կստանա նոր կորուստ և մեր բանակը ցույց տվեց, որ դա հենց այդպես էլ կլինի։ Քաղաքական իմաստով իհարկե Ադրբեջանը կփորձի որոշակի պայմանավորվածությունների գալ ուժային կենտրոնների միջև, առավել ևս, որ մենք տեսնում ենք կա շահագրգռություն այդ ուժային կենտրոններից, և այստեղ հարցերը շատ ավելի խորքային են, և տավուշում տեղի ունեցածը այդ խորքային հարցերի համատեքստում է, ընդհուպ Ադրբեջանում իշխանության հարց։ Ես կարծում եմ Ադրբեջանում այդ հարցը հասունացել է վաղուց և հասունացել է առավելապես այն պատճառով, որ Ադրբեջանում իշխանությունը կառուցված էր հենց այդ ռազմական, ծավալապաշտական, հաղթանակի, քչակերտավոր հաղթանակի սպասման և հայերի հանդեպ պատելության վրա, և այստեղ հնարավոր չէ տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ պահել իշխանությունը դրա վրա, կամ պետք է արդյունք ցույց տալ, կամ պետք է այդ իշխանությունը հեռանա, որովհետև ստեղծում է աշխարհակաղակական ռեգիոնալ քաղաքական փակուղի։ Ես կարծում եմ, այս խորքային հարցերի համատեքստում է իրավիճակը, և Ադրբեջանը կփորձի իհարկե զուգահեռ նաև քաղաքական առևտուր անել։ Մենք տեսնում ենք հանրահավաքներ Ադրբեջանում, որոնք անշուշտ կազմակերպված են իշխանությունից, իհարկե կարող ենք քննարկել, թե իշխանության հատկապես ինչ շրջանակից, արդյոք սա Իլհամ Ալիևի նախաձեռնությունն է անմիջապես, թե տարբեր թևերի այսպես մնցակցություն է գնում այս իրավիճակում, բայց կարծում եմ այդ հանրահավաքները կազմակերպվում են նաև հենց այդ արտաքին քաղաքական առևտրի համար։ Այնտեղ նաև զինվորականությամբ, արցախյան զինվորականության հրաժարականները են պահանջում, հետաքրքիր է այդ ալիքը ինչքան կարող է շարունակվել, արդյոք դա կարող է վերաճել հենց Ադրբեջանի իշխանության դեմ գործողություններին։ Այդ ալիքը շատ երկար կշարունակվի, և կարծում եմ հանգուցալուծումը միայն կլինի իշխանության խնդրի հանգուցալուծման տեսքով, որովհետև ալիքը ամենևին տավուշի է իրադարձություններից չէ, որ սկսում է, այդ ալիքը սկսած է վաղուց, Ադրբեջանում ներիշխանական պայքարը բավական նկատելի ընթացք է ստացել, առնվազն 2-3 տարի, և մենք տեսնում ենք դրա բազմաթիվ աղմկոտ դրսևորումներ, եթե ընդհանուր գնահատենք, դա երկու իշխող կլանների միջև պայքարն է, որը բխում է հենց այն խնդիրներից, որի առաջ իշխանությունը կանգնում է իր այդ բնույթից ելնելով, այսինքն ռազմական ավելի ու ավելի չիրականանալի հաղթանակի հետ կառուցվածքը քանդվում է, և սա կարող է բերել թե ներքին, թե արտաքին իշխանական խնդիրների, և այստեղ արդեն իշխանության ներսում, որը բազմակլանային, այսպես ասած, առնվազն 2 իշխող կլանից կազմված իշխանություն է, այստեղ ներսում առաջանում է պատասխանատվության խնդիրը, և մի կլանը չի ուզում պատասխանատվություն կրել մյուսի, այսպես ասած, ձախողման և տապալման համար, այսինքն այստեղ խորքային խնդիրները վաղուց են Ադրբեջանում, տավուշի իրավիճակը ընդամենը սրում է դրանք սրելու հերթական ալիքն է, տավուշի իրավիճակը թույլ է տալիս իշխանության մեջ այդ տարբեր թևերին մյուսների հանդեպ միավոր հավաքելու առիթն օգտագործել, որովհետև մենք պետք է ուշադրության դարձնենք նաև այն հանգամանքը, որ մի քանի օր առաջ
Արտաքին գործերի նախարարության դեմ տեղի ունեցավ Ադրբեջանի պետական անվտանգության ծառայության հատուկ օպերացիան։ Սա որևէ պետության մեջ աննախադեպ իրավիճակի, աննախադեպ իրողություն է եւ անմիջապես թիրախավորված էր Մամեդիարովը, նրա ընկերոջը եւ զինակցին ձերբակալեցին գործերի կառավարիչը։ Այսինքն սա մենք տեսնում ենք, որ շատ ավելի շերտային եւ խորքային պայքար է։ Տավուշի իրադարձությունները եւ այդ հայկական բանակի հասցրած հարվածը կարծում եմ հենց այս իրադարձությունը ընդամենը խթանեցին, նոր ալիք խթանեցին Ադրբեջանում բողոքի նոր ալիք նկատի ունեցած ներիշխանական հարաբերությունների պարզաբանման, այսպես ասենք, որոնց մի դրսևորում կարող է լինել նաև հենց այդ բողոքը։ Ի վերջո, եթե դիտարկենք հենց Տավուշյան զարգացումը, ամեն ինչ համենայնպես համաձայն Հայաստանի պաշտպանության նախարարության հաղորդագրության սկսել էր այդ տարօրինակ սադրանքից, ՈՒԱԶ-ի տարօրինակ սադրանքից եւ հայկական կողմը փաստացի բավական ասիմետրիկ եւ ուժեղ պատասխաններ տվել դրան, կանխելով գուցե սադրանքի հետագա շարունակությունը, այսինքն ոչ միայն ինքնին սադրանքին էին պատասխանել, այլ հետագա մի շարք այլ խնդիրներ արդեն ռազմավարական բնույթի մեր զինվորները եւ սպաները լուծել էին օգտագործելով առիթը, եւ ամենևին պետք չէ բացառել անգամ, որ այդ առիթը ստեղծվել է հենց էլի Ադրբեջանի իշխանության ներսում տարբեր թևերի, փաստացի նաեւ ինչ որ իմաստով անիշխանության հետևանքով, երբ սադրանքներ են արվում ակնկալելով, որ դրանք կարող են օգտագործել մեկ այլ թևի դեմ, որովհետեւ մի շատ կարևոր հանգամանքի էլ ես կուզեմ ուշադրություն դարձնենք։ Եթե չեմ սխալվում, հունվարին ԵԱՀԿ նախարարական խորհրդի հանդիպմանը, երբ սպասվում էր նաեւ Մամեդիարով Մնացականյան հանդիպում, եթե դարձյալ հիշողությունս չի դավաճանում, Ադրբեջանի ԵՀԿ ներկայացիչը, ԵՀԿ-ում Ադրբեջանի ներկայացիչը տարածեց չափազանց կոշտ մի հայտարարություն այդ հանդիպումից առաջ, որ Ադրբեջանի, այսպես ասենք, անզիջում կեցվածքի մասին էր, որը ակնհայտորեն բարդացնում էր նույն Մամեդիարովի դիրքը սպասվող հանդիպման շրջանակում, եւ Երևանը շատ լավ, շատ հմտորեն օգտագործեց այդ առիթը դիվանագիտական իմաստով, հաջորդեց մեր արտգործնախարարի շատ տպավորիչ եւ լավ ուժեղ ելույթը, եւ սա եւս վկայում է, որ Ադրբեջանում անգամ Հայաստանի հետ այդ գործընթացում լինում են ներիշխանական սադրանքներ, այս դեպքում գուցե այդ սադրող կողմը չէր ակնկալում, որ հայկական կողմը կգնա այսքան հեռուն, կստանձնի այն քաղաքական պատասխանատվությունը, որը կենթադրի հենց ընդհանրապես ռազմավարական բնույթի փոփոխությունը, եւ Ադրբեջանը իսկապես փաթեթային առումով այս տեսանկյունից կանգնեց փաստի առաջ։ Եթե խորքային ամփոփելու լինենք, այսպես ասեմ, հայկական զինուժի ձեռքբերումը այս պայդրությամբ այնպիսին է, որ սա գործնականում կարող ենք համարել նույնիսկ, որ Ադրբեջանի իշխանության հարցն է հայտնվել հայկական ձեռքում։ Հետաքրքիրն այն է, որ դե պաշտոնական աղբյուրները դեռևս չեն հաստատում, այսպես բացեբաց մեր տարածքային այդ նվաճումները Տավուշի հատվածում, հետաքրքիր է Տավուշը հայ-ադրբեջանական սահմանում ինչ կարևորություն ունի եւ այս ձեռքբերումը ինչ խնդիր կարող է լուծել։ Նախ արձանագրենք, որ Հայաստանի սահմանի, ես նկատի ունեմ նաեւ ներառյալ Արցախը, սահմանի ցանկացած հատված ունի կարևորություն։ Մենք այնպիսի աշխարհագրական դիրքում ենք եւ այնպիսի տարածություն ունենք, որ ցանկացած հատված ունի կարևորություն։ Տավուշի մասին ներկայ այս պահին խոսելիս, Տավուշը նախ իհարկե առանձնահատուկ է նաեւ այն իմաստով, այս տեսանկյունից Հայաստանի Հանրապետության սահմանը, որ նաեւ ՀԱՎԿ պայմանագրային պատասխանատվության գոտի է, հայ-ռուսական երկկողմ պայմանագրերի պատասխանատվության գոտի է, եւ որքան էլ որ այս պայմանագրերի հարցում մենք դժգոհություն ունենք եւ հիմնավոր դժգոհություն ունենք, թե Ռուսաստանից, թե ՀԱՎԿ դաշնակիցներից, այդուհանդերձ սա մի իրավապայմանագրային եւ քաղաքական իրողություն է, որը նրանց այնուամենայնիվ դնում է պատասխանատվության առաջ, եւ վաղ թե ուշ այս պատասխանատվությունը պետք է ինչ-որ հանգուցալուծում ստանա։ Եվ սա նաեւ առանձնահատուկ ռազմաքաղաքական հանգամանքներ է առաջացնում Հայաստանի Հանրապետության սահմանի տեսանկյունից։ Ինչ վերաբերում է կոնկրետ այն հատվածին, որը ներկայումս կա, եթե մենք քարտեզի վրա ուշադիր դիտարկենք եւ գնահատենք այն ինչի մասին դեռևս ոչ պաշտոնապես ասվում են, բայց գրեթե երկու կողմն էլ արձանագրում են դա, մենք ստացել ենք իսկապես ռազմավարական գերակայություն Ադրբեջանի հյուսիս-արևմտյան գրեթե ամբողջ հատվածի վերաբերյալ, որտեղով անցնում են էներգետիկ եւ ճանապարհային կարևոր հաղորդակցություններ եւ կարևոր ենթակառուցվածքներ։ Միևնույն ժամանակ, եթե մենք էլի դիտարկենք հայկական անվտանգային, այսպես կորագծով,
բավական հետաքրքիր հարաբերակցության մեջ են հայկական նոր, այսպես ասենք, ձեռքբերումը դիրքային առումով Արցախի հյուսիսային սահմանների եւ դիրքերի հետ եւ այստեղ էլի քարտեզին հղումանելով բավական ակցիանային եւ օղակված վիճակ կարող ենք ստանալ։ Սա իսկապես մեծ ռազմավարական առավելություն է հայկական կողմի համար եւ Ադրբեջանի եւ ոչ միայն Ադրբեջանի, նաեւ Թուրքիայի արձագանքը հենց դրա մասին է խոսում, որ մենք գործունենք ամենևին իրավիճակի ամենևին ոչ շարքային կամ հերթական մի փոփոխության հետ։ Պարոն Բադալյան, մենք հապկի թեմային դեռ ավելի մանրամասն կգանք, մինչ այդ եղել է տեսակետ, որ ռազմաքաղաքական բալանսը Հայաստան-Ադրբեջան թեկված է եղել Ադրբեջանի կողմ եւ ապրիլյան պատերազմն էին հատկապես ադրբեջանցիները բերում, տեսեք մենք ունեցանք տարածքային նվաճումներ եւ այդ բալանսի թեկվածության խախտման ապացույցը հենց դա է։ Հետաքրքիր է, այս գործողությունը արդյոք կարող է տեղի ունենալ, եթե այդ բալանսը իսկապես մեծ չափով խախտված է հոգուտ Ադրբեջանի։ Մեր ռազմական, այսպես, պատրաստվածության մասին ինչ կարող ենք ասել։ Ապրիլյան պատերազմի առումով, երբ խոսում ենք բալանսի խախտվածության մասին, ապա ոչ թե ապրիլյան պատերազմը խախտեց այդ բալանսը հոգուտ Ադրբեջանի, այլ հակառակը, ապրիլյան պատերազմի արդյունքով հայկական բանակը վերականգնեց խախտված ռազմաքաղաքական բալանսը, որը խախտվում էր դրան նախորդած մի քանի տարիների ընթացքում, խախտվում էր թե ռազմատեխնիկական իմաստով եւ թե նաեւ ռազմաքաղաքական իմաստով, ինչու նաեւ ռազմաքաղաքական իմաստով, որովհետեւ Հայաստանի ռազմավարական դաշնակից հանդիսացող պետությունը բազմամիլիարդ մահաբեր սպառազինություն էր տրամադրում Հայաստանին պատերազմով սպառնացող պետությանը, բայց դրանից բացի նաեւ զուգահեռ տեղի էր ունենում Հայաստանի քաղաքական սուբյեկտությանը հասցվող հարվածների մի շարք, Հայաստանին պարտադրվեց բավական ամոթալի կերպով հրաժարվել Եվրասոցացման քաղաքական գործընթացից եւ անդամակցել Եվրասիական միությանը, սա մեծ հարված էր Հայաստանի սուբյեկտությանը, պարտադրվեցին մի շարք ամոթալի պայմանագրեր, որոնք համընդհանուր տպավորությամբ էլի նսեմացնում էին Հայաստանի սուբյեկտային դերակատարումը, Հայաստանի հանդեպ վերաբերմունքն էին նսեմացնում։ Եվ սա արվում էր շատ հստակ քաղաքական, այսպես ասենք, պատկերացման եւ ծիրի շրջանակում։ Այդ տարիներին ծավալվում էր ռուս-թուրքական մի գործընթաց, որի նպատակն էր վերականգնել ռեգիոնալ այն ստատուս-քվոն, որը կար ռուս-թուրքական պայմանագրերով եւ որոնց շրջանակում է ըստ էության բաժանված եղել Կովկասը։ Ես նկատի ունեմ 1921 թվականի ռուս-թուրքական պայմանագրերը։ Այդ պայմանագրերը իրենց առանցքից շեղվել են հայկական հաղթանակով, Արցախում հայկական հաղթանակով, եւ փորձ էր արվում համատեղ գալ մի ինչ-որ համաձայնության, որը թույլ կտար մոտեցնել իրավիճակը, ռեգիոնալ իրավիճակը մոտեցնել էլի այդ պայմանագրերին։ Իհարկե, այստեղ թե Թուրքիան, թե Ռուսաստանը, ես կարծում եմ, ակնկալում էին ինչ որ պահի, X պահի միմյանց, այսպես ասենք, գցելու տարբերակը, միմյանց նոր փաստի առաջ դնելու տարբերակը, բայց միևնույն է, տրամաբանությունն այն էր, որ այս խաղը կառուցվում էր հայկական շահերի վրա, հայկական տարածքների, հայկական անվտանգության վրա, եւ մենք հայկական, այո, ես նկատի ունեմ իհաշիվ, երբ ասում եմ վրա, եւ սա էր, որ խախտումը բերել էր այդ ռազմաքաղաքական բալանսի խախտումը, եւ սա էր, որ վերականգնեց հայկական բանակը, չնայած դիրքային որոշակի կորուստներին, որ մենք ունեցանք ապրիլյանի արդյունքում, այդուհանդերձ ռազմաքաղաքական իմաստով դա, այո, ես համաձայն եմ, որ մեր բանակի հաջողությունն էր եւ մեծ հաշվով նաեւ մեր պետության հաջողությունն էր, մեր հանրության հաջողությունն էր։ Եվ հիմա, երբ համեմատություն ենք անցկացնում ապրիլյան պատերազմի եւ Տավուշյան իրադարձությունների միջեւ, ապա ես կարծում եմ, այստեղ համեմատությունները այդքան էլ տեղին չեն։ Տեղին չեն, որովհետեւ բացարձակապես տարբեր է ընդհանրապես աշխարհակաղակական եւ աշխարհակարգային իրավիճակը։ Հիմա բոլորովին այլ է ռուս-թուրքական հարաբերության բնույթը։ Մենք տեսնում ենք, որ ձևավորվում է նոր աշխարհակարգ, որտեղ գերական լինելու են երկու բևեռներ՝ Միացյալ Նահանգները եւ Չինաստանը։ Եվ այստեղ Ռուսաստանն ու Թուրքիան ներկայումս հայտնվում են արդեն ավելի շատ մրցակցային ռազմավարական մրցակցության դիրքերում, որովհետեւ պետք է գտնեն այս երկու բևեռների միջև տեղավորվելու տարբերակը, իսկ այստեղ տեղը բավական նեղ է նրանց համար։ Եվ մենք տեսնում ենք 2020 թվականը մեկնարկել է ռուս-թուրքական շարունակական բախումների տրամաբանությամբ։ Սիրիայում էր, Իդլիբում, Լիբիայում էր, հիմա էլ մենք տեսնում ենք, որ Թուրքիան փորձ արեց Ռուսաստանի հետ առևտուր սկսել Տավուշյան դեպքերի վերաբերյալ,
Թուրքիայի արձագանքը դրա մասին էր, բայց մենք տեսանք նաև Մոսկվայի մերժումը, երբ Լավրովը հայտարարեց, որ Մինսկի խմբի համանախագահները պետք է զուսպ լինեն, այսինքն Մոսկվան մերժեց առևտուր անել այս իրավիճակի վրա։ Սա լավ, ես կարծում եմ, Հայաստանի շահից բխող մերժում էր, բայց այստեղ շատ կարևոր է, թե արդյոք այդ մերժումը վերածվելու է ռազմավարական բնույթի, ստանալու է ռազմավարական բնույթ, և արդյոք Ռուսաստանը ի վերջո հրաժարվելու է այդ հակահայկական պայմանագրերից Թուրքիայի հետ, որտեղ լրանում է դրանց 100-երորդ տարելիցը 21 թվականին, և այստեղ առերեսում կա, պատմաքաղաքական առերեսում կա տարբեր վեկտորներով։ Նոր աշխարհակարգը մեծ հաշվով ստիպում է, ինքն իր բնույթով ստիպում է Ռուսաստանին հրաժարվել, որովհետև հեռանկար այլևս չկա այդ պայմանագրերի առումով, ու կարծում եմ Մոսկվան կգնահատի, որ դրանք կորստաբեր են լինելու, դրանց շարունակությունը կորստաբեր է լինելու։ Հիմա հայկական այս գործողությունը տավուշում, ես կարծում եմ այս նոր աշխարհակարգում Հայաստանի բավական ուժեղ հայտ էր նաև իր խորքային իմաստով։ Եվ այս տեսանկյունից մենք գնահատելով տեղի ունեցածը պետք է դիտարկենք ավելի շատ ոչ թե ապրիլյանի համեմատության մեջ, որովհետև բացարձակ այլ իրավիճակ էր, այլ ներկայիս աշխարհակաղակական իրողությունների համատեքստ։ Պարոն Բադալյան, դուք հապկից այսպես ակնարկ արեցիք, հայկական հանրությունը ունեցավ սուր այսպես քննադատություն տեղալու կարիք հապկին, այն բանից հետո, երբ նախ հապկը, գիտենք, նախ այսպես հավասարության նշաններ դրեց Ադրբեջանի և Հայաստանի միջև ըստ երևույթին չդատապարտելով Ադրբեջանի գործողությունները այն պարագայում, երբ Հայաստանն է իր փաստորեն անդամ պետությունը, և երկրորդը Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես դիմել է հապկին, որպեսզի փոխաջակցության որոշակի գործիքներ կիրառվեն, Հայաստանի ներկայացուցիչը այնտեղ ելույթ ունեցավ, հապկի արձագանքը և ոչ միանշանակ դիրքորոշումը հոգուտ Հայաստանի, երբ դա արդարացիորեն ակնկալվում է, ինչպես եք գնահատում։ Հապկը չի կարող դրսևորել համարժեք դիրքորոշում, որովհետև դրա համար պետք է լինի հապկ, իսկ հապկի փոխարեն կա ցուցանակ, և սա համընդհանուր ճշմարտություն է, և սա բոլորը գիտեն։ Եվ ես չեմ ուզում հիմա խոսել, թե ինչու է ստեղծվել այդ կազմակերպությունը, ինչպիսին է դրա բնույթը, ինչ հարցեր են ընտեղ լուծվում, դա կա ցուցանակ, և դա բացարձակապես կապ չունի ռազմաքաղաքական բլոկի բնույթի հետ։ Այստեղ դրա համար մենք պետք է չափենք հայ-ռուսական հարաբերությունը, և նաև նախորդ հարցին մի փոքր վերադառնամ, շատ կարևոր է նաև այն, որ Թավշյա հեղափոխությունից հետո Հայաստանը ստացավ ռազմաքաղաքական սուբյեկտության ավելի ինքնիշխան վարքագծի հնարավորություն, և նկատելիորեն փորձ է արվում օգտագործել այդ հնարավորությունը, այդ թվում նաև հայ-ռուսական հարաբերության ուղղությամբ։ Երևանը մի կողմից բացարձակապես որևէ կերպ կասկածի տակ չի դնում երկկողմ դաշնակցային պարտավորությունները, միևնույն ժամանակ դնում է շատ կարևոր հարցադրումներ փոխադարձ հարգանքի, ներքին գործերի չմիջամտելու և ինքնիշխանության առնչությամբ։ Նշվում է վարչապետի հայտնի խոսքի դրվագը, հիշեցնեմ, որ եթե Ռուսաստանը ինչ-որ կասկածներ կարող է ունենալ մեր հանդեպ, ապա մենք էլ կարող ենք կասկածներ ունենալ, այսինքն այստեղ խնդիրն այն է, որ այս փոխադարձ կասկածներից կամ կասկածը փորձելով Հայաստանի դեմ օգտագործել փորձելուց պետք է անցնել պարզապես միջպետական բնույթի հարաբերության, և սա ևս Հայաստանի այս շեշտադրումները ևս փոխում են որոշակիորեն Ռուսաստանի վարքագիծը։ Ընդ որում ասեմ, որ իմ կարծիքով Մոսկվայում չնայած ներկա, այսպես ասենք, վերնախավում մտածողությունը դեռևս շարունակում է մնալ այդ կայսերական դեպի Հայաստան վասալական այս մոտեցումներին, Հայաստանի վասալության հանդեպ մոտեցումներին, բայց ես կարծում եմ խորքային առումով Ռուսաստանում վերնախավը գալու է այն գիտակցման, որ Կովկասում Ռուսաստանի դերակատարումը կախված է հենց ինքնիշխան Հայաստանից, ոչ թե այսպես ասենք վասալ Հայաստանից, և այս տեսանկյունից հայ-ռուսական հետաքրքիր պրոցես կարծում եմ դեռ ծավալվելու է, և մենք այդ շրջափուլում ենք, և սա իր ազդեցությունը թողնելու է նաև, ես կարծում եմ, հետագայում հապկի շուրջ զարգացումների վրա, որովհետև ի վերջո ես կարծում եմ Հայաստանը դնելու է հապկին պատասխանատվության առաջ, և Հայաստանի այն ձևավորած նոր իրողությունները, որ սկիզբը ինչ-որ իմաստով մենք տեսնում ենք տավուշում, դա առերեսելու է հապկին առկա իրողությունների։ Այն ոչ օգնեց հապկը Հայաստանին, դա է առերեսելու։ Հայաստանին մեծ հաշվով այդ հապկի օգնությունը պետք է չէր, բայց այսինքն նույնիսկ հակառակը կարող եմ ասել, եթե մենք դիտարկում ենք հապկը որպես ռազմաքաղաքական իրողություն, ապա հապկին է պետք Հայաստանի օգնությունը այդ իմաստով, եթե մի քիչ պատկերավոր նկարագրենք։ Պարզապես այստեղ խնդիրը հետևյալն է, որ մենք որևէ պատրանք չունենանք հապկի առումով,
Եվ հակառակը, մենք հապկի համար ստեղծենք իրավիճակներ, որոնք այդ կազմակերպությանը դնեն հենց պատասխանատվության առաջ։ Եվ մենք գնում ենք այդ ճանապարհով, ես կարծում եմ, եւ մեծ հաշվով Հայաստանն է նաեւ կանխորոշելու այդ կազմակերպության լինելիությունը, եւ բացի դրանից նաեւ բնույթը։ Պարզապես սա տևական գործընթաց է, որովհետեւ սա նշանակում է ամբողջական ռեգիոնալ համակարգի լայն վերափոխման բարդ, բավական բարդ գործընթաց, ես նշեցի, այստեղ աշխարհակարգի խնդիր է լուծվում, եւ այնպես որ սա ամենևին արագ ակնկալվող արդյունքներ չեն։ Կրկնեմ, Հայաստանը ունի իր խնդիրը, Հայաստանը կարող է լուծել իր խնդիրը առանց հապկի, եթե կան ավելի լայն խնդիրներ, որոնք Հայաստանի սուվերեն ուժից վեր են եւ անհրաժեշտ է դաշնակցային օգնություն, ապա ես կարծում եմ, այստեղ բազմաբնույթ աջակցության հնարավորություն կա թե Ռուսաստանից, թե նաեւ այլ գործընկերներից։ Հայաստանի Հանրապետության հետևությունը, որը պետք է լինի հապկի այս դիրքորոշումից, բնական է, զինված ուժերը այս պահին չունեն այդ աջակցության կարիքը, իրենք իրենց ուժերով կարող են լուծել մեծ խնդիրներ, բայց այնուամենայնիվ, որպես պետություն, ինչպիսի հետևություններ պետք է գան Ռուսաստանի դերակատարման եւ հապկի մասով։ Ես կտարբերակեի Ռուսաստանի դերակատարում եւ հապկի մասով, Ռուսաստանի մասով մի քիչ խոսեցի, մենք այստեղ դնում ենք ինքնիշխանության խնդիրը եւ պետք է հետեւականորեն գնալ այս ուղությամբ։ Ռուսաստանի հետ մենք ունենք բազմաթիվ ընդհանուր հարցեր լուծելու, պարզապես պետք է փոխել Ռուսաստանի վերաբերմունքը, եւ սա կախված է նրանից նաեւ, թե մենք մեր հանդեպ ինչպես կփոխենք մեր վերաբերմունքը, ինչքան ամուր կլինենք, որպեսզի Ռուսաստանին բերենք այլ հարաբերության դաշտ։ Ինչ վերաբերում է հապկին, ապա ես կարծում եմ Հայաստանի հետևությունը շատ վաղուց պարզ է, այսինքն դեռ ինչպես նշեցի, կա ընդհանրապես ցուցանակ, բայց նաև դա աշխատանքային դաշտ է եւ այդ աշխատանքային դաշտը պետք է օգտագործել։ Մենք կարող ենք իհարկե դնել հապկից դուրս գալու հարց, բայց ես չեմ կարծում, որ իրավիճակը ներկայումս հասունացել է այդ աստիճան, այսինքն այդ հարցը մեզ հիմա բացարձակապես պետք չէ, եւ հակառակը, մենք կարող ենք դուրս չգալով, բայց մեր ազգային անվտանգության ռազմավարությամբ անշեղ առաջ շարժվելով հապկին դնենք պատասխանատվության առաջ եւ ստիպենք այդ կազմակերպությանը առերեսվել բազմաթիվ լուրջ խնդիրների հետ եւ միաժամանակ նաեւ Ադրբեջանին զրկել այդ կազմակերպությունը ոչ ֆորմալ իմաստով մեր դեմ օգտագործելու հնարավորությունից։ Պարոն Բադալյան, երբ հապկի վերաբերյալ այսպես հանրային դժգոհություններ ծավալվեցին Հայաստանում, որ փաստորեն արձագանքը ոչ այնքան դրական էր կամ ընդունելի, այսպիսի հանգամանք առաջ եկավ, որ քաղաքական, հասարակական որոշ շրջանակներ Հայաստանում սկսեցին փաստաբանություն անել, հապկի փաստաբանությունը, դե գիտեք ինչ, Հայաստանը բավարար չի աշխատում հապկի հետ, Խաչատուրովին հետ կանչեցին, դա ապտակ էր հապկին, Ռուսաստանի եւ Հայաստանը հիմա ստանում է դրա պատասխանը, ինչ կարող եք ասել, ինչու են նման թեզեր առաջ քաշվում եւ դա պարզապես ծառայության առաջարկ է Ռուսաստանում գտնվող մի շարք շրջանակների, որոնք գուցե ժամանակին շրայլորեն վարձատրել են այդ ծառայության առաջարկ անողներին, որովհետև այդ փաստաբանությունը բացարձակապես որևէ կապ չունի Հայաստանի շահի հետ։ Պետք է հիշեցնել, որ մինչև Խաչատուրովի հանդեպ այդ հայտնի զարգացումները եւ դրանով իբրև թե պայմանավորվող հապկ վարքագիծը, մինչև դա 2014 թվականին Սերժ Սարգսյանն էր ինքը, երբ ոչ մի Խաչատուրով չկար, Սերժ Սարգսյանն էր Մոսկվայում հապկ ղեկավարներին նախատում, որ հեռախոսը չեք վերցնում եւ անգամ Երևան չեք փորձում զանգահարել իրավիճակի մասին տեղեկանալու համար, իսկ 2014 թվականին սահմանում իրավիճակը շատ ավելի լարված էր եւ գնալով ահագնանում էր իրավիճակը, այսինքն հապկի վարքագծի առումով այստեղ բացարձակ որևէ Խաչատուրովի դեպք եւ որևէ Թավշյա հեղափոխություն այստեղ կապ չունի, այստեղ կապ ունեն ռազմաքաղաքական իրողությունները, կապ ունի այն, որ այդպիսի կազմակերպություն որպես բլոկ պարզապես չկա, կան պարզապես Հայաստանում շրջանակներ, ես կարծում եմ այդպիսի շրջանակներ հնարավոր է գտնել բոլոր երկրներում, որոնք պատրաստ են Հայաստանի շահի հաշվին ծառայություն մատուցել որևէ արտաքին շրջանակի, ցավալի է իհարկե ունենալ հանրային այդպիսի շրջանակներ, բայց ելի կրկնեմ, երևի թե չկա հանրություն, որը չունի այդպիսի շրջանակ, մենք պետք է պարզապես մեզ ինստիտուցիոնալ, քաղաքական, հանրային դիմադրունակության այլ ինստիտուտները զարգացնենք, մենք տեսնում ենք ունենք բավականին
նոր որակի եւ մակարդակի դուրս եկած զինված ուժեր, մենք ունենք նոր որակի քաղաքականության հնարավորություն եւ տեսնում ենք, որ իրականացնում ենք այդ հնարավորությունը եւ պետք է ձգտել շարժվել այս ուղությամբ, իսկ մնացած այդ փաստաբանական ծառայությունները տարբեր որ առաջարկվում են, ես կարծում եմ դրանք ավելի շուտ գնալու են դեպի մարգինալացում։ Վերջում կխնդրեմ ապարզաբանեք, իսկ ինչով սա բացատրել, որ փաստորեն փորձ է արվում որոշակի տարանջատում մտցնել Հայաստանի քաղաքական եւ ռազմական այսպես ղեկավարության միջև որոշակի մեկնաբանություններով նրանց միջև կոնֆլիկտ տեսնել, ընդհարման ինչ որ process իբր թե նկարագրել եւ այսպես պարակտիչ ինչ որ հռետորաբանություն է շրջանառվում ոչ թե հանդարտ իրադրությունում, այլ այն ժամանակ, երբ սահմանում այսպիսի իրավիճակ է։ Այստեղ երկու բան իհարկե պետք է տարբերակենք, եթե խոսքը վերաբերում է քննադատությանը կամ ընդդիմախոսությանը կամ կարծիքներին, ապա որքան էլ դրանք տհաճ են, իհարկե մենք պետք է որպես հասարակություն համակերպվենք լսել նաև այդպիսի տհաճ կարծիքներ։ Ի վերջո, եթե հանրությունը ուժեղ է, ապա այդ կարծիքները ընդամենը կարծիք կլինեն եւ չեն փոխի հանրային դիմադրունակության կամ հանրային օրգանիզմի, այսպես ասենք, առողջ զարգացման տրամաբանությունը։ Բայց եթե մենք գործ ունենք կարծիքների տեղեկատվության հետ, որոնք անմիջական վտանգ են ներկայացնում արդեն Հայաստանի պաշտպանունակությանը, Հայաստանի դիմադրունակությանը, եւ երբ դրանք հնչում են առավել եւս ռազմական գործողությունների կամ պատերազմի պայմաններում, ապա ես կարծում եմ, այստեղ կարգավորումները պետք է լինեն օրենսդրական դաշտում եւ ոչ թե բարոյական, որտեղ մենք չենք կարող մեր պետական անվտանգությունը եւ մեր հանրային անվտանգությունը թողնել տարբեր խմբերի կամ մարդկանց զուտ բարոյական նկարագրի կամ բարոյական կերպարի վրա։ Այս հարցերը պետք է կարգավորվեն օրենքով, դրա հնարավորությունը կա, ես կարծում եմ, որևէ պետություն հենց այդպես է վարվում, առավել եւս պատերազմի մեջ գտնվող պետությունը, եւ առավել եւս մի միջավայրում, երբ մենք գիտենք հիմա պատերազմը ավելի շատ ստացել է հենց հիբրիդային բնույթ, ընդհանրապես համաշխարհային մակարդակով, եւ այստեղ շատ մեծ դեր խաղում են տեղեկատվական միջոցները, ըստ այդմ մենք որպես պետություն պետք է անշուշտ մտածենք այդ մասին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հավելյալ համար։ Factor TV-ի հարցերին պատասխանում էր քաղաքական վերլուծաբան Հակոբ Բադալյանը։